Du wohnst deshalb? Ah ja, ich bin Kangela Zinnis. Ich bin Rabbit. Barzer Armuk ist. Schaut Barzer Armuk, ihr Potze ist eigentlich nicht wie dich. Welche Barzer? Gampotze, ha? Gampotze? Ajo. Heute auch gerade, ne? Ajo. 17-նանց 40-ի սահմաններում պայքարներ ունեցել նաիրի ԹԲ-ում 1-12 արտադրամը։ Դա քլորոկրենի արտադրությունում է եւ այդ պայքյունը ուղեկցվել է ըրդեղով եւ արտամետում։ Այս արտադրամասի մեկ աշտարակն է այրվում։ Հիմա կատարում են սառեցման աշխատանքներ։ Ամենակարևորն այն է, որ սա բնապահպանական հետևանքներ չի առաջացնի եւ խուճապի որևէ առիթ չկա, այսինքն որևէ խնդիր չկա կապված տարահանումների կամ այլ բաների հետ։ Ամենայն դեպս Նայիրիտի մոտ բնակվող բնակիչների խորհուրդ կտայինք օգտվել թաց թռչոցներից եւ ասենք ծածկել դռների պատուհանները, դռները եւ պատուհանները։ Քանի հրշեջ մեքենայի աշխատում։ Ուրեմն Երևան քաղաքի հրշեջ մեքենաների մեծ մասը հիմա այստեղ է, նախնական 17 հրշեջ մեքենա էր, բայց նորից լրացիչ ուժեր են այստեղ գալիս, այստեղ են գալիս նաև ջրատար մեքենաներ, որոնք ծառայում են այդ մեր հրշեջ մեքենաներին, որպեսզի իրականացվի այդ մեկուսացումը եւ վերջնական մարումը։ Thank you.